Երևանի հենց սրտում այս օրերին Արցախի ժենգյալով հացի բույժն է տարածվել։ Աբովյան փողոցի եւ Հյուսիսային Պողոտայի միջնամասում փոքրիկ փրի շուրջ համախմբված մարդիկ անհամբեր սպասում են իրենց հերթին գնելու համար Արցախցի կանանց ստեղծած բարիքը։ Այսօր 4-րդ օրն է, որ սկսել ենք։ Առաջին օրը իրիկուն ու ժամը 9-ի կողմերին աշխատանքը սկսել ենք, մի օրը կազմակերպել ենք։ 9-ի կողմերից 20-ը մինչև 12:30-ից աշխատանքում առաջին օրը։ Այսօր 4-րդ օրն է, ոչինչ։ Տիկին Արմինեն մի քանի օր է Ստեփանակերտից Երևան է եկել, անգործ նստել չի կարողանում։ Ընկերների հետ նախաձեռնել են այս աշխատանքը, իսկ ժենգյալով հացի եւ աճարքից ստացված հասույթն ուղղելու են Հայաստան համահայկական հիմնադրամին։ 600 դրամ ենք վաճառում, բայց կարելի ասած երևի 1000-ից մեկը կարողավոր 600 դրամ դինի սա 1000, 10000, 20000 դնում են մի հատ երկու հատ ժենգյալով հաց վերցնում, բոլորի շնորհակալ ենք։ Մինչև Արցախում իրադրության սրումը Տիկին Արմինեն աշխատել է Ստեփանակերտի շուկայում, ռազմական գործողությունների առաջին 5 օրերին էլ իր գործընկերների հետ չեն դադարեցրել աշխատանքը։ Ժենգյալով հացից բացի նաև հայկական քաղցրավենիքներ են հասցնում պատրաստել։ Հասկանալի պատճառներով այստեղ թխվող ժենգյալով հացի կանաչեղենի ոչ բոլոր տեսակներն են առկա, բայց սրանք էլ այնքան սիրով են պատրաստված, որ ուտողը դրանց բացակայությունը չի էլ նկատի։ Այստեղ շուկայում ինչ կան, նրանով էլ աշխատում ենք, մի 7 տեսակ ժենգյալներ ա։ Ինձ մենձուկ չկա։ Չէ, 100%-ով չկա։ Հայրենիքի պաշտպանության գործում ամենքս մեր անելիքն ունենք, հայտարարում է Տիկին Արմինեն։ Ասում է, սա էլ իր ռազմաճակատն է, որտեղ պայքարը շարունակելու է մինչև որ լսի, որ հաղթել ենք։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։